Դարձումները արդյոք համարժեք են ադրբեջանական ռետորաբանությանը, թե ամեն դեպքում իշխանությունները դեռևս չեն ցանկանում այսպես ճշմարտացիորեն, բովանդակորեն խոսել խնդիրների մասին, հաշվի առնելով ինչ-ինչ պրոցեսներ, որոնց հավատում են։ Հիմա խնդամ տելամ, որ մեկը, նայեցեք, թշպախտապարը ստեղծված է իրավիճակը, նախ իշխանություն չեմ գնարսել, այս շենքի մեջ նստողներուն համար խունտա են ասոնք։ Այս խունտան, որ Հայաստանի ղեկը իր ցեկը բռնած է, կհատկանշվի մեկ բանով, սուդով եւ գեղձիկով։ Թշպախտապարը իրենց օրոք ստեղծված է այնպիսի իրավիճակը, որ Ալիևը իր Հայաստանի նկատմամբ իր ունեցած նկատումներուն մասին շատ հստակ եւ բացի կխոսի։ Շատ հստակ։ Իսկ իրենք ստանցած են բարդականությունը լղոզելու Ալիևի ըսածներ, որ չէ, այդպես չէ, Ալիևը իր ներքին լսարանին համար է, որ գոսի ժողովուրդ ջան, դուք հանգիստ կեցեք, գրեսնեք ժողովրդի վերապերումը, սկոնությունը փտացնելու, ժողովուրդը քունի մեջ պահելու, խաբելու, գեղձիկի իրենց քաղաքականությունն է։ Ալիևը մեզի հստակորեն գսե, որ ինչ են իր նկատումները Հայաստանի նկատմամբ, իսկ այս ստախոսները տեսեք ինչեր գսեն։ Սկսելով արտաքին գործ նախարար Ռուբեն Ռուբինյան կամ ազգային ժողովի նախագահ իբրև թե ով որ էր անունը հիմա չեմ հալուզել տալ անհետ բաները։ Այսինքն գեղձիկի իշխանություն է ասիկա։ Մեր ժողովուրդը հակադարձումներ եղան այս օրերին։ Ռուբեն Ռուբինյանը հակադարձել էր, հիշեցրել էր, որ այն ժամանակ այդ քարտեզի մատնանշած ժամանակաշրջանում անգամ Ադրբեջանը չի եղել, այսօր նմանատիպ հայտարարություն է արել Նիկոլ Փաշինյանը, դրանք բավարար չեն։ Ոչ, դրանք բավարար չեն։ Ադոնք ստեղծվեցան, երբ որ ընդվզումը ստեղծվեցավ արդեն Ալիևի այդ հայտարարության վրա, ավելի ճիշտ ընդվզումը ստեղծվեցավ իրենց ասենք գեղձիկի, այսօր փորձեցին իրենց լեզուն փոխել, ասել որ չէ, այդպես չէ, հին կարդեսներում մեջ գա, Սևան գա, բայց եւ այլն, բայց ադիգա խորքային մոդեցում չէ, ասիկա, իրենց վերապերումը քաղաքականությունը կմնա անել ամեն ինչ, բարձրապես ովեսի իրենք մնան իշխանության գլուխ, ամեն ինչ կուզեն օգտագործել, շահագործել իրենց քարոզչության համար, որովհետեւ մնան իշխանության գլուխ, որովհետեւ այս խունտայի ղեկը իրենց ցերկը բայեն։ Մնացածը իրենք չի հետաքրքրել։ Ամեն դեպքում դա կանխատեսելի սցենար է իշխանության պարագայում, իսկ ընդդիմության անելիքներին անդրադառնալով համարժեք գնահատում եք ստեղծված իրավիճակին, ընդդիմության պահվածքը, ընդդիմության քայլերը։ Նկատի դառնանք, որ ընդդիմությունը իր ցերկը չունի գործադիր լծակներ։ Ընդդիմությունը բարձրապես կնա այս հարցերը բարձրացնել, ժողովրդի գիտակցության մագարտակը բարձրացնել, ժողովրդին ցույց տալ, որ իրականում ինչ է տեղի ունենում։ Աս է ընդդիմության ունելիքը, թե ինչքանով կհաջողին, ադի ուրիշ խնդիր է, որովհետև նաև չմոռանանք, որ Հայաստանի դեղեկատվական դաշտի մեջ դիրականը իշխանական կամ իշխանամերձ լրատվամիջոցներն են, որոնք կփորձեն ժողովրդին ուղեղը լվալ, լղոզելով այս երևույթները, շատ հաճախ նաև չեն վարանիր բացահայտորեն ստելու, ինչպես որ նախորդ քանի օրերուն խորհրդարանի լսումներու ընթացքին մենք տեսանք, թե քննչական կոմիտեն, ներքին գործ նախարար, արդարադատության նախարար, ինչպեսի լղոզումներով կփորձեին, բացի սուդալ կխոսեին իրենց ուղղված հարցումներուն, այնպես որ եւ ասոնք կդարածվին, այս շուտերը կդարածվին, նստված կունենան մարդոց մեջ, դեսագետ կգազմեն, հանրային գազիկ կփորձեն ստեղծել իրենց շուտերուն շուրջ, ասե։ Պարոն Բրուտյան, եւ քանի որ առիթ են ձեռնվել նաեւ զրուցել ձեզ հետ վերջին հստակեցումը հայ առաքելական եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ, այս առնչությամբ ձեր դիրքորոշումը ո՞րն է եւ տեսանք այս օրերին ինչ համենայն դեպս իրենց մտավորական համարող գործիչներ անցան այսպես
իշխանությունների կողմը սկսեցին քննադատել վեհապար Հայրապետի, նույնիսկ այն գործիչները, որոնք ժամանակին ուղիղ իմաստով սնվել են հենց վեհապարի ձեռքից, բարեգործական տարբեր աշխատանքների շրջանակներում ստացել են աջակցություն գրքեր տպագրելու համար եւ այլն։ Ինչու այսպես եղան եկեղեցին դավաճանող որդիներ եւ ինչ է կարծում, ինչպիսի լուծում, հանգուցալուծում պիտի լինի այս իրավիճակում, երբ մի կողմում թիրախավորված մայրաթոռն է, մյուս կողմում աննահանջ իշխանությունները։ Ես շատ լավ գիտեմ, թե դուք որոնց կակնարկեք։ Այո։ Աբերախտությունը շատ թեթև բառ է, գեղձավորություն եւ քծնելու այս նկարագրային քիզը որ գա, շատ հաճախ ճուրի երես կուկա դակնաբալի օրերուն։ Այս դակնաբը ծևում լիտմս թեստ է կամ ինչպես ոսընդունված է լակմուսի բամն է, ուր Երևան կուկա մտավորականի իսկական նկարակիրը։ Մարդիկ չեն անդադարնար, որ այս արշավը անձի թեմ ուղղված չէ, այս արշավը ուղղված է ամբողջ ինստիտուտի թեմ մեր հոգևոր ժառանգության բահաբան կանգնած եկեղեցին, որ միայն աստվածաբանական իմաստով հոգևոր գառույց չէ, այլ նաև ազգային հոգևոր արժեքներ մարմնավորող, ադոնք պաշտպանող հիմնական գառույց է եւ թիրախը այդ է եւ իրենք չեն այս ծերնշած մարդիկը չեն անդադարնար, որ այս է խնդիրը, իրենք բարձրապես առօրեական իրենց հարցերը լուծելու մտահոգությամբ է, որ այս խնդիրներու մասին այդ ձևով գխոսին, հակառականում որ իրենք օգտված են եկեղեցու փարիկներ են, իրենց գործերը հովանավորող եղած է եկեղեցին, որովհետև եկեղեցին օգտակար կդած է այն գործը, որոնց համար արժե հովանավորել տվյալ աշխատանքը։ Հիմա որ այս տակնաբը գա եւ հավանաբար ուրիշ տեղ իրենց եղած սպառնալիքներ կան, գաշարք գնալալ չերևացող, ասված գիտե ինչեր կան, որովհետև գաբրինք այնպեսի նյութապաշտ թարում մեջ, ուր նյութը շատ հաճախ գակմը մարդոց կողմ է, կերիվեր կհամարվի հոգևոր արժեքներ են, մարդկային սկզբունքներ են, ասե իր